community to the representatives of the international organizations. We value human rights and we value democracy. Democracy is our value, but we also know that you very often use double standards on our society and on the citizens of Armenia. We know very well that the regime of Nikol Pashinyan is not about democracy. We know very well that the regime of Nikol Pashinyan is not about human rights. We know that Nikol Pashinyan is doing everything and taking every illegal step only for protecting his own chair. And due to your ignorance, due to your silence, his dictatorship is becoming stronger and more stronger even now after 5 years of ruling. Please don't pretend that you don't see what is going on in Armenia. Please don't pretend that you cannot see the violations of the rights of Armenians and the violations of the citizens of Armenians. Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում տեղի ունեցող անօրենությունները պիտի բարձրաձայնվեն, պիտի հասանելի լինեն եւ տեսանելի լինեն բոլորի համար։ Հայաստանում այսօր հետապնդելի է ազատ խոսքը։ Հայաստանում այսօր հետապնդելի է ազատ տեղաշարժը, Հայաստանում այսօր հետապնդելի է քաղաքական հայացքներ ունենալը, Հայաստանում չկա մտքի ու խղճի ազատություն, այսօր Հայաստանում ավելի քան 50 քաղաքացի քաղաքական բանտարկյալի կարգավիճակում է, իրենց հետապնդում են ազատ խոսքի համար, իրենց հետապնդում են լայքի, լայվի, ստատուսի, հիմնարար ազատությունների համար ուղղակի Իսկ միջազգային կազմակերպությունները, դեսպանատներն ու դեսպանությունները ձև են արում իբր այդ ամենը չեն նկատում եւ քողարկում են զանգվածաբար խախտվող մարդու իրավունքները Հայաստանում։ Մեզ տարիներ շարունակ համոզում էին, որ գիտեն թե ինչպես ստեղծել երջանիկ հասարակություն եւ երջանիկ անհատներ։ Մենք էլ հավատացել ենք այդ բանաձևին, շարժվել դեպի այդ բանաձևը։ Մենք հավատացել ենք, որ Մարդու իրավունքներն ու ազատությունները իրենց համարել են արժեքներ։ Մեզ ասում են մենք կսովորեցնենք ինչպես պաշտպանել այդ իրավունքները, այդ մեխանիզմները ձեզ էլ կսովորեցնենք։ Բայց ինչ պարզվեց։ Պարզվեց հետևյալը, որ ունենալով իրենց համար շատ հարմար, թուլամորթ իշխանություններ, որոնք Հայաստանի շահի հետ ոչ մի կապ չունեն, ուղղակի մոռացան, որ պիտի պաշտպանեն Հայաստանի քաղաքացու շահերը Մոռացան, որ պիտի պաշտպանեն Հայաստանի քաղաքացու իրավունքները, ազատությունները եւ մոռացան իրենց խոստումները իբր մեր բոլորի երջանիկ կյանքի մասին։ Սիրելի հայրենակիցներ, ես վստահ եմ, որ մենք իհարկե այս դժվարությունները հաղթահարելու ենք։ Հայաստանում գալու են իշխանություններ, ովքեր հարգելու են Հայաստանի քաղաքացուն։ Հայաստանում գալու են իշխանություններ, ովքեր պաշտպանելու են Հայաստանի քաղաքացու իրավունքները։ Հայաստանում գալու են իշխանություններ, ովքեր չեն շրջափակելու դատարանների դռները։ Հայաստանում գալու են իշխանություններ, ովքեր չեն ասելու այդ որ մի դատավորն է, որի մասնածը պիտի չանի։ Հայաստանում գալու են իշխանություններ, ովքեր չեն զանգելու դատավորին ու ասելու ուզես չուզես կալանքը պիտի տաս։ Բայց հիմա մեր կոչն է չար համարել Հայաստանի քաղաքացու իրավունքները։ Դուք շատ լավ տեսնում եք, թե ինչ է կատարվում։ Հանուն այսօրվա իշխանությունների լռել պետք չէ, որտեղ բոլոր իշխանություններն էլ հեռանում են։ Սրանք էլ այս կամ այն կերպ գնալու են, բայց մենք շարունակելու ենք պայքարել մեր իրավունքների համար, Հայաստանի քաղաքացիների ազատությունների համար, մինչև որ չունենանք հիմնարար իրավունքներով եւ ազատություններով պաշտպանված Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Սիրելի հայրենակիցներ